Team Telecom Armenia-ն այսօր Հյուսիսային Պողոտայում գտնվող գլխավոր սպասարկման կենտրոնի վերաբացմամբ պաշտոնապես հայտարարեց վերաբրենդավորման ավարտը։ Այն մեկնարկել էր Veon Armenia-ի 100% բաժնամասերը ձեռքբերելուց հետո, համադրելով Հայաստանում առաջին կապի օպերատորի հարուստ փորձը եւ ժամանակակից տեխնոլոգիաները, ընկերությունն այժմ առավել ակտիվ քայլերով մտնում է իր ռազմավարական ծրագրերի իրականացման փուլ։ Թիմային աշխատանքի արդյունքում ստեղծվեց մի բրենդ եւ անվանվեց Team, որը այսօր Telecom շուկայում մեծ քայլեր կիրականացնի եւ մեր կատարած աշխատանքը շատ շուտով մեր բաժանորդները իրենք կզգան։ 1.5 տարվա թիմային ահռելի աշխատանքների ու մեծ նվիրումի շնորհիվ այսօր թիմը շուկայ է մտնում նոր համարձակոնցեպտով ու մրցունակ ծրագրերով։ Այս ընթացքում ամբողջովին փոփոխվել են ընկերության բոլոր 78 սպասարկման կենտրոնները Հայաստանի ամբողջ տարածքում, վաճառասրահներին տալով նոր ժամանակակից լուծումներ։ Ի տարբերություն նախկին ընկերությունում գոյություն ունեցած կոնցեպտի, երբ որ հեռախոսները գտնվում էին ապակու հետևում եւ շատ դժվար էր հաճախորդին մոտենալ, ինչ որ բան նայել, փորձարկել, մեր կոնցեպտը հենց դրանում է կայանում՝ ուղղված է հաճախորդի կյանքը հեշտացնելու, հարմարավետ սարքելու եւ նաեւ ազատություն տալու, որտեւ ինքը թիմ բրենդն էլ նաեւ ազատության մասին է, հա։ Այսինքն բոլոր սարքավորումները այո բացված վիճակում դրված են, հաճախորդը կարող է մոտենալ, նայել, շոշափել, ուսումնասիրել ու սմարթֆոնն էլ բացառություն չի կազմում, սա մի անկյուն է, որը համալրվելու է անընդհատ, որտեղ խելացի տան համար խելացի լուծումներ են առաջարկում։ Որպես ռազմավարական ուղղություն թիմը Հայաստանում սկսել է կառուցել տարածաշրջանում եզակի Next Generation Network ցանցը, որը թույլ կտա յուրաքանչյուր բաժանորդի հասցնել 25 գիգաբիթ վայրկյան արագությամբ ինտերնետ։ Ցանցն արդեն հասանելի է Երևանի Դավթաշեն համայնքի ավելի քան 10,000 և Արաբկիրի մոտ 42,000 բնակարաններում, իսկ մարզերում, Ջերմուկ, Քաջարան քաղաքներում և Գնդեվաս գյուղում։ Հաջորդ ուղությունը Երևանում կենտրոն համայնքն է, իսկ մարզերում Մեծամոր և Հրազդան քաղաքները։ Ծառայությունների շարքը, որը ընկերությունը տրամադրում է, ամենամեծն է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն Telecom ոլորտում մենք ամենամեծ ծառայությունների շարքը տրամադրող ընկերությունն ենք, պահպանելու ենք այդ ծառայությունները եւ նոր որակյալ ծառայություններ ենք սկսելու տրամադրել։ Ինչպես գիտեք, արդեն 25 գիգաբիտանոց ցանցը մեր մոտ Հայաստանում աշխատում է մի քանի քաղաքներում, Հրազդանում այս պահին աշխատանքներ են կատարվում, մեկ այլ քաղաքում շատ շուտով Դիլիջանում կլինի։ Ավանդական ծառայություններից բացի թիմն արդեն գործարկել է Team TV թվային հեռուստատեսության հարթակը եւ մշակում է նոր TeamPay վճարային հավելվածը։ Team Telecom Armenia-ն Հայաստանի տարածքում տրամադրում է ինտերնետի թվային հեռուստատեսության, բջջային եւ ֆիքսված հեռախոսակապի ծառայություններ։ Այն հայկական բրենդ է, որն ունի հստակ նպատակ՝ Հայաստանում յուրաքանչյուր բաժանորդի համար ստեղծել թվային աշխարհի հետ շփման լիարժեք հնարավորություն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։